Պատկերացնում եք, Հայաստանում հնչել է Ալիևի ձայնը, կյանքերս գնացել է տգիտության բաները ծիրին մեջ, այսպես ասած, էլի բացատրելով, որ հարևաններին փոխել չէ, եթե թե կարող եք փոխել հարևաններին, ժողովուրդ ջան, դժգոհողների մասին եմ ասում, էլի, բանաձևը տվեք, ինչպես եք փոխում հարևաններին, տնենք փոխենք։ Տնենք լավ հարևան, այնպես անենք Բելգիան լինի մեզ հարևան, Ֆրանսիան լինի, այն կողմից Լյուքսեմբուրգը լինի, չորրորդ կողմից էլ ով լինի, ով լինի, Նիդերլանդները լինեն, թող հարևան, Հայաստան, այսինքն բոլոր նրանք, ովքեր վշտացած են այն կապակցությամբ, որ Հայաստանը ուզած չուզած շփվում է եւ Թուրքիայի իշխանությունների, Հայաստանի իշխանությունները շփվում են եւ Թուրքիայի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների հետ, կամ պիտի գլխի ընկնեն, որ շարունակ վշտացած մնալը վնաս է առողջությանը, դա հազար տեղից դուրս է տալիս, էլի աղերի կուտակում է, ինֆարկտ է, ինսուլտ է եւ այլն, կամ պիտի ինչ-որ լուծում առաջարկեն ժողովուրդ։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։